Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյանտապանն է։ Եվ մենք այսօր զրուցելու ենք սոցիոլոգ Կարեն Սարգսյանի հետ, ում հետ փորձելու ենք ամփոփել անցնող շաբաթը։ Բայց պարոն Սարգսյան, եւ այսպես սկսում ենք։ Սկսենք Սոչիում կայացած հանդիպման երևացող ու չերևացող հատվածներից։ Այս ամբողջ շաբաթ խոսվել է Սոչիի հայտարարության մասին, բայց այնտեղ կա հիմնական, այսպես կարմիր թելը որն է, որ դուք նկատել եք, եւ այսպեսի հարց. ինչ բերեցինք Սոչիից մենք, ինչ տարավ իր Ադրբեջան Ալիևը, իր Բաքու Ալիևը։ Մեծ հաշվով հանդիպումը ոչ մի բանի մասին էր, սրա մասին ոնց որ թե վաղուց խոսացել ենք, բայց միևնույն ժամանակ մենք ստացանք մի իրավիճակ, երբ երկուսով տապալեցին, այսինքն իրանք գնացին տապալելու, թե Փաշինյանը եւ թե Ալիևը գնացին հանդիպումը տապալելու, եւս մեկ անգամ իցուց աչխարի հանեցին Պուտինի անգործունակությունը եւ Ռուսաստանի նեգատիվ դերը, քանի որ Ռուսաստանը երկուսին էլ մեծ հաշվով կանչում էր, երկուսին էլ ինչ-որ բան առաջարկելով, բայց երկուսին էլ երկու կողմին էլ, չասեմ նեղացրեց, բայց պարական պահանջները չբավարարեց, հա։ Վերջնական հայտարարության մեջ չկա Լեռնային Ղարաբաղ կամ Արցախ անվանումը, եւ միևնույն ժամանակ չկա որևէ տրանսպորտային միջանցք, այսինքն այն ինչի մասին, որ ինքը պատրաստվում էր խոսել։ Ինչ էր այս փաստաթուղթը? Այս փաստաթուղթը իրականում զրոյացրեց նոյեմբերի 9-ի իր միջնորդությամբ ստորագրած փաստաթուղթը։ Տեսեք, որովհետև փաստացի նոյեմբերի 9-ի այդ 9 կետերը, որոնք որտեղ կար թե Լեռնային Ղարաբաղի հիշատակում, թե խաղապահների, թե տրանսպորտային միջանցքների եւ թե այդ մանրուկների, այս անգամ ստացվեց, որ ինքը նույն ֆորմատով հանդիպում կազմակերպեց, բայց երկու գլխավոր կողմերի համար գլխավոր բաները չհիշատակվեց, այսինքն ինքը իրենով, ինքը իրեն դուրս մղեց կոնֆլիկտից որպես կողմ, որը կարող է կամ թելադրել կամ ինչ-որ բան առաջարկել, քանի որ հանդիպումը ամբողջությամբ Արցախի կոնֆլիկտի շուրջ էր, ոչ թե հայ-ադրբեջանական բանակցությունների։ Տեսեք, ինքը փաստացի հանդիպումը այն մասին էր, թե Լեռնային Ղարաբաղի շուրջ կոնֆլիկտը կամ Արցախի հանրապետության այդ կարգավիճակի հարցը ինչպես պետք է լուծվի, որովհետև բան չկար այն մասին, որ հայ-ադրբեջանական հարաբերությունները հիշատակումը Պրագան, այսինքն սրանով իսկ եւս մեկ անգամ իրենք երեքով հաստատեցին, որ Մակրոնի նախաձեռնությունը առաջնային է, այսպես կոչված Պրահայի ֆորմատը։ Եվ մենք ստացանք մի իրավիճակ, երբ Ռուսաստանը ինքը իր ձեռքով, քանի որ արդեն իրենք են դարձել անմեղ սունակ, աչքիս Պուտինի մոտ դիմենցիա, ինքն էլ չհասկացավ ինչ արեց։ Երբ վերլուծում ես մեծ մասշտաբով, ինչ կատարվեց այնտեղ, այնտեղ կատարվեց երկու բան. հայ-ադրբեջանական խաղ բանակցությունները Ռուսաստանը ձերքաշեց, չնայած ինչ որ մանր տեխնիկական հայտարարություններ կան, հա, ասենց բանով, բայց դրանք ոչինչ չեն նշանակում, որովհետև մեծ հաշվով ֆորմատի, Պրահայի ֆորմատը հիշատակվեց, եւ հիշատակվեց Պրահայի ֆորմատի շուրջ կամ շրջանակներում առաջ եկած Աստանայի այդ համաձայնագիրը։ Այսինքն Ռուսաստանը ոչ միայն նոր բան չառաջարկեց, ոչ միայն իր հին առաջարկներից հրաժարվեց, այլ նաև հաստատեց, վերահաստատեց այս երակողմ հայտարարությամբ, որ ինքը իրականում ստորագրվում է իր սեփական իմպոտենցիայի մեջ, ինքը թողեց այդ ֆորմատը Պրահային Մակրոնին։ Ինչ վերաբերում է Արցախի հարցին, երբ դու Արցախի հարցը քննարկում ես, բայց չես անդրադառնում ոչ իրականում, հա, խորքային, չես անդրադառնում POW-ների, ռազմագերիներին կամ խաղաբնակցությանը, որը բանան, չես անդրադառնում Փարուխին, որը որ քո պատասխանատվության շրջանակներում է, չես անդրադառնում որիցե կերպ կարգավիճակին այդ խաղապահների, նույնիսկ չես կարողանում, որ այս երկուսը քեզ այդ միասին ստորագրեմ, որ մենք երեքս այս պահին այստեղից դիմում ենք, որ խնդրում ենք այդ խաղապահներին մանդատ տալ, որտեղ մինչ այժմ
մանդատ չունեն իրանք խաղաղապահության։ Այսինքն այս ամբողջ ծավալը, որը որ դիվանագիտականորեն կարող էր լուծել Ռուսաստանի նախագահը, չի լուծել 15 կետ ոչ մի բանի մասին։ Okay, շատ լավ, եւս մեկ անգամ հաստատվում ենք, որ իրենք ոչ միայն ինչպես բազմիցս նշել ենք, նեգատիվ դեր են խաղում, այլ նաեւ այդ նեգատիվի մեջ նույնիսկ Ադրբեջանին պոզիտիվ բան չունեն առաջարկել։ Այսինքն նույնիսկ Ռուսաստանը այլևս ունակ չի Փաշինյանին, որ ասում է, ես համաձայն եմ ռուսական տարբերակին, ինչ որ մի բան առաջարկել կամ չասեմ ստիպել, բայց այնպիսի պայմաններ ստեղծել, որ Փաշինյանը այդ ռուսական տարբերակը հնչեցնի, այսինքն իրենք երկուսով հնչեցնեն։ Սա է ամբողջ բանը, ինչ ամենացի այդտեղից բան հովանուցների պատմությունը, որ ադրբեջանցի ադրբեջանցիք դա ներկայացրեցին, որ գիտես ինչ կա, տես մենք մեր հովանուցով ենք գնում, բայց գիտեք այնտեղ ուրիշ հարց կա, հովանուցը նոքիարներն են պահում, եթե Նիկոլի գլխին Պուտինը հովանուց է պահում, դա մի տեսակ մի քիչ ուրիշ բան է, էլ կապույտ տենց փուճուր հովանուցը, դե որ տենցա տենցա, եկեք չափսերը նայենք ումը ինչքան էր, հա Ալիևինը փուճուր էր ու կապույտ էր, սենց էլի, ինչ շուտ բանի մոս բան է։ Սա ընդհանուր առմամբ այն է, ինչ շաբաթվա ընթացքում, սենց որ բան ես անում, բացում ես, ընդ որ ինքը ոնց որ թե մակերեսայինը, բայց ոչ մենք դրա մասին չի խոսում, այլ սա խոսում է մեր վերլուծական դաշտի որակի մասին, որ մարդիկ ինչ որ սենց մաներ, մաներ, որ էլի ծառերի հետև անտառը չեն տեսնում։ Այսինքն ամբողջությամբ տապալվեց, ոչ միայն տապալվեց հիմա, ոչ միայն այս հանդիպումը, ամբողջությամբ ռուսական քաղաքականությունը տապալվեց այս հարց։ Հիշում եք, կար մի պահ, երբ որ Ռուսաստանը պնդում էր, որ ինչ փաստաթուղթ, որ Բրյուսելում ընդունեն, այնտեղ անպայման նշվի, որ նոյեմբերի 9-ի, այնտեղ չգիտեմ, հունվարի 11-ի հանդիպումները այս ամսաթվեր արձանագրվել, փոխարենը ինքը այնտեղ չարձանագրվեց, իհարկե փոխարենը ինքը Պրահայի, ուրեմն Պրահայի փաստաթուղթը դե նշեց, հիշատակեց, նշվեց, որնա երկուսն են կողմ են, հիմա երեք, փաստաց երեք, տեղեկություն գնաց, որ Բլինկենի միջնորդությամբ եւս մեկ հանդիպում է տեղի ունենալու արտգործնախարարների, եւ իրականում սա է կարևոր, իրականում սա է կարևոր, որովհետեւ կոնֆլիկտի լուծման հարցը կամ բանալին արևմուտքի ձեռնա, արևմուտքի ձեռքերում, Ռուսաստանի ձեռքերում չի, Ռուսաստանի ձեռքերում է մի քիչ մարսմանը կամ մի քիչ Ալիևին խափի բանան, հա Ալիևը մի քիչ հարցակումներ իրականացնի, տեսեք ինչ է կատարվում, Ալիևը ոչ միայն ինքնաանբավարարված գնացել Սոչիից, այլ նաև ներքին խնդիրներ այնքան են, որ ինքը ստիպված հիմա հայտարարություն անում մեծ հաշվով ի պատասխան Ֆրանսիայի սենատի կայացված այդ որոշման, որ Մակրոնին խորհրդատրվում, հորդորվում է կամ իրավունք կատարվում սենատի կողմից, որպիսի Ֆրանսիան ոչ միայն ճանաչի Արցախի անկախությունը, որը դեռևս 20 թվականին է, այլ նաև Ստեփանակերտում բացի մշակութային եւ առևտրային ներկայացուցիչ։ Ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ Թայվանում գրեթե բոլոր երկրների բանը դեսպանի մակարդակով չէ, նմանատիպ ինչ որ առևտրային ներկայացություններ են կամ մշակութային, կամ իսկ ամերիկյանը դա ընդհանրապես զբոսաշրջային ինչ որ միգրասենյակը, որտեղ իրականում նրանք ովքեր ծառայում են, պետ դեպի աշխատակիցներն են, բայց իրանք երբ ուղարկվում են Թայվանը տեղ աշխատելու, իրենք ակադեմիական արձակուրդյան վերս, ոնց որ դուրս են գալիս ֆորմալ պետ դեպից, բայց ընդեղ աշխատած ստաժը գնում է որպես դիվանագիտական ստաժ, այսինքն այս մոդելը արցախցիները շատ են վախենում, այդ մեկ պետություն երկու համակարգից, բայց տեսեք Թայվանն ու Չինաստանը, հա դա որևից է կերպ չի նշանակում, այո ԱՄՆ-ն հայտարարում է, որ ես մեկ Չինաստանի կողմնակից եմ, բայց միևնույն ժամանակ Թայվանը եւ մայրցամաքային Չինաստանը կրիտիկական տարբեր բևեռների վրա են, բևեռը չքաղաքականացնեն, բաների կետերի վրա են,
գտնվում, այսինքն Թայվանը համարվում արևմուտք, Թայվանը ԱՄՆ-ի ամենամտերիմ գործընկերներից է, Թայվանը մեծ բանի արտադրական շղթաների մեջ է, չիպերի, միկրոէլեկտրոնիկայի, հա, իսկ մայրցամաքային Չինաստանը այլ ոլորտ։ Անցյալ շաբաթ, երբ մենք հանդիպեցինք, դեռ Ստեփանակերտում հանրահավաքը նորեր ազդարարված չէր սկսվել, Սոչից առաջ էր դա։ Եկեք անդրադառնանք այդ հանրահավաքին, ինչ էր հիմնական ուրեմն ուղերձը, և հիշենք նաև, որ վաղը Երևանում իզորակցություն այդ Արցախի հանրահավաքի, եւս հանրահավաքի հրավիրել ընդդիմությունը։ Եկեք մի հատ տեսնենք Արցախում ինչ եղավ, մենք խոստացել էինք, որ անպայման կանդրադառնանք, էլի ես հասկանում եմ, դա թոփ թեմաներից էր, ամբողջ շաբաթ դրա մասին խոսում էր, բայց որպեսզի մենք կարողանանք կապենք և հասկանանք ինչ ընթացք է գնում, անպայման կուզենայի ձեր մեկնաբանությունը։ Մենք տեսեք, Արցախում իրականացվող հանրահավաքին ներկա մարդկանց ճնշող մեծամասնությունը այդքան էլ լավ չհասկանալով, քանի որ տեղեկատվական վակուումի մեջ են գտնվում, իրանք հավաքվել էին, որպիսի եւս մեկ անգամ փորձեն ապացուցեն, որ Արցախը պետք է անկախ լինի, այսինքն իրենք Արցախի անկախ հանրապետության կողմնակիցներ էին, երևի հույսով եմ, որտեւ այդ մարդկանց խոսք չտրվեց, բայց միշտ տվար զանգված կասկածելի ինտելեկտուալ ունակություններով մարդիկ դուրս եկան ռուսների ռուսական դրոշներով, իսկ հայտարությունը, որը ընդունեց Արցախի ազգային ժողովը, դա խայտառակություն էր ուղղակի։ Սա, այսինքն, դե այն հղումները, այն ինտոնացիաները, այն տեքստը, որով դա ասված է, եւ ի վերջո, այն որ ամբողջ աշխարհը իրանց պարտական է, բայց իրանք ցեղասպանություն իրակործող տերրորիստական պետությանը խնդրում են, որ իրանց խաղապահները էլի մնան, այսինքն ոչ մի հղում Մինսկի խմբին չկար, Մինսկի խմբի ֆորմատին հղում չի արվել, այսինքն իրենք ամբողջությամբ ջուր են լցրել, ոնց որ ջրել են Ալիևի դաշտերը ու Պուտինի, իրա մինչև հիմա Արցախում ինձ թվում չեն հասկանում, որ 44 օրիայում իրանք պայքարել են, ու երևի իրանք չեն պայքարել դրա համար, հա, Ռուսաստանի եւ Ադրբեջանի դեմ։ Գուցե խաղապահները այնտեղ կանգնած են եւ պաշտպանում են իրենց։ Ումից խաղապահները հանձնում են փարուխ, սառնագլուխ, լաչին, խաղապահները ոչ մի բանից իրենց չեն պաշտպանում, այդ խաղապահները այնտեղ կանգնած են, որպեսզի Լադիմիչը համոզված լինի, որ այդ Արցախը այդ հանգարց իրադեմ, այսինքն այդ խաղապահները ավելի մեծ հավանականությամբ կսկսեն գնդակահարել խաղաբնակչությանը, քանց նույնիսկ բարձր կբղավեն հարձակվող ադրբեջանցիների վրա։ Ինչի մասին է խոսքը, ինչից են դրանք պաշտպանում, ոնց կարա ռուսը թուրքի դեմ մեկին պաշտպանի։ Հիմա այս պահին դուք հասկանում եք, ասենք շատ լավ մեմեր են արդեն պատտվում բանում ինտերնետում, թե Պուտին Էրդողան հարաբերությունները ինչպեսին են։ Երեք հարցազրույց էիք տվել, ի դեպ, չորեքշաբթի օրը, ես երեք տեսա ուկրաինական լրատվամիջոցներից մեկին, և ասել էիք հիմնական այդ միտքը այն էր, որ Ռուսաստանը կարծես թե Թուրքիայի թելադրանքով է արդեն առաջ շարժվում։ Միանշանակ թելադրանքով, պահանջով, ցանկությամբ Ռուսաստանի ղեկավարությունը այլևս գոյություն չունի որպես միջազգային խաղացող։ Չափազանցություն չէ։ Չէ, նոքիար են, իրանք նոքիար են, հասկանում եք, այդ վաղուց 15 թվական, երբ դեսպանին սպանեցին Ռուսաստանի, հետո ինքնաթիռը խփեցին, հետո օտաչուներին սկսեցին գնդակահարել, պետք է հասկանալ մի շատ կարևոր բան, քանի որ ռուսները մի քիչ է տառումով ծալապակաս են, չեն հասկանում, երբ որ դու կամ ազգ իր կանանց առանց տղամարդկանց բանի, հա, ուղարկում է անդեղ հանգստանալու, իսկ եկ կանայք իրենց պահում են այնպես, որ ցանկացած թուրք բոմժ կարա իրենց հետ ծանոթանա, սուրճ խմի և շարունակի ծանոթությունը, այդ ազգ պետությունը այլևս հարգանք առաջ այդ արևելքում չի վայելի երբեք, հասկանում եք, այդ
պրինցիպիալ է, դա պրինցիպիալ է, դա հնարավոր չի այլ կերպ բացատրել, պետք է ես տարածաշրջանում ապրես, որ հասկանաս, որ դու չես կարող, ընդունելի չի դա իրենց համար, ընդհանուր առմամբ, եթե մենակը գալիլ է մի կում, եթե իրան տենց պահում է, այսինքն ցանկացած բոմժ, որին նույնիսկ տեղի մարմնավաճառուհիները ուշադրություն չեն դարձնում, ինքը կարա գնա այդ բանից, Ռուսաստանից եկած աղջիկը այդ ֆրֆրա գնա, չգիտեմ, կարաոկե, մարաոկե, չգիտեմ, ինչ-որ սպասալոն եւ այլն, դա ինչ-որ արդեն բան է տալիս, չկա հարգանք, հարգանք Թուրքիայում Ռուսաստանի հանդեպ գոյություն չունի, դեսպան են ստանում, սպանում, ընդ որում սենց տեսախցիկների առաջ, դրա դիմաց ստանում են 3 ամիս բան, լոլիկի Համիդորի պատմություն, հա, լոլիկի սահմանափակում, Ցորենի պատմություններ հետաքրքրեց, Ցորենի այնույն բանն է, ինձ երբ Ռուսաստանը ասում է, դե ես դուրս եմ գալիս բանից, Թուրքիան ասում է, բարի ճանապարհ, իմ նավատորմը քոնից 7 անգամ մեծ է, այսինքն ինչ, դե սուսպը ոնց դուրս եկավ, տենց հետ եկավ, ախր հասկանում եք, դա ծիծաղալու է, ես ուղղակի բան չեմ անում, չեմ ուզում շատ կոպիտ արտահայտվել, դե իհարկե, բա անուն ինչ ես դնում, որ դուս ես, դուս ես գալի, յանի քեզնից ով էր հարցնում, որ մցրել էին, մի հատ էլ բան, այնտեղ ամբողջ հարցը էներ, որ ոչ մեկ չէր ուզում ուղիղ կոնֆլիկտ գնա Ռուսաստանի եւ ասենք ՆԱՏՕ-ի միջեւ, թե չէ մեծ հաշվով կներեք, էլի հիմիկվա Ռուսաստանի նավատորմը, որը գոյություն ունի, որը Սևաստոպոլից դուրս է գալիս մեծ տոներով, այն էլ ասենք մի 500 մետր վազելով գնում հետ է գալիս, ասենք այդ ունակ չի ոչինչ անել, ուղղակի ունակ չի, 7 անգամ զիջում է թուրքական նավատորմին։ Լավ, սա այս հարցը ինչու մենք այս հարցի վրա կանգնեցինք, թող ինչ ուզում են անեն Թուրքիա, Ռուսաստան, բայց չես կարող այդպես ասել, որովհետև այստեղ մեր հարցերն են, դա մեզ վրա է անդրադառնում, ոչ, մենք մեր վրա անդրադառնում ենք մենակ բան, որոշ ընդդիմություն կոչվածների ուղեղներում, շատ հանգիստ կարանք նենց անենք, որ չանրադառնում, այս անդրադառնում այնքանով, որքանով, որ պահին, որ Հայաստանը գնահատական տվեց, իրական գնահատական տվեց, թե Ռուսաստանը ով է, հապկ ով է, մենք ով ենք, մենք ինչ ենք անում, մեր իրական գործընկերները ովքեր են, հարցը փակվում է տեղում, այսինքն մենք շատ հանգիստ ասում ենք, հարգելի Ռուսաստան, երկրորդ նավը տել արդեն գնաց, այդպես կարևորագույն նավերից այդ ֆլագմանը գնաց նույն հասցեով, կլինի դուել գնաց Միներվայնաց, այսինքն այն պահին, երբ մենք դա ասում ենք, այլևս ոչ Ռուսաստանը, ոչ Թուրքիան մեզ վրա ոչ որևիցե լծակ չունեն, չունեն լծակ, եւ պետք չի ինձ բան անել, այս վերջերս հաբան են անում, բա Արցախը, բա չգիտեմ ինչ, Արցախը բանակցային միավոր է, Արցախը պետք է նստի բանակցի Ադրբեջանի հետ, ինքը իր ճանապարով ոնց ուզում է, մեր կողմից գալիս ասենք, չգիտեմ, էքսպերտային Հայաստանի փորձագիտական հանրությունը ասում է, տղեք, Ռուսաստանը ձեզ դավաճանել է ու ծախում է, եթե դուք շարունակում եք ասել, որ չեք դուք Ռուսաստան եք, չէ, կեցե Խերսոնի ժողովրդական հանրապետությունը կամ հերթական բանը, Օրդլոն կամ չգիտեմ ինչ, ժողովուրդ, դուք առնվազն ապուշ եք, ամբողջ աշխարհով Ռուսաստանը ճանաչվում է ահաբեկիչ, Ռուսաստանը չի ստանալու մանդատ խաղապահի, Ռուսաստանի զորքը, Ռուսաստանի տարածքից դուրս, պատերազմի ավարտից անմիջապես հետո, պայմանագրերում լինելու է, որ Ռուսաստանի զինված ուժերը պետք է դուրս գան, բոլոր վերադառնան Ռուսաստանի դաշնության տարածք, միջազգայնորեն չի թույլատրվելու ռուսական ռազմական բազաների առկայությունը որևէ այլ երկրում, պատերազմը դրանով ավարտվելու, ու ոչինչ չի փոխվելու դրա մեջ, որովհետև այդ որոշումը արդեն կայացված է, Ռուսաստանը իր սահմաններից դուրս որևիցե գործողություն պետքա չկարողանա անի, բացի մաքուր դիվանագիտականից, այսինքն խոսքը նրա մասին է, որ հիմա իրենք իրենցով, ինչքան էլ հետո դու խնդրես, մանդատ չեն տա, հասկանում եք, մանդատ չեք տա, ինքը ռուսական զորքը կլինի այդտեղ ագրեսոր, լավ, դուք ասում եք հապկի գնահատական, ես գնահատական, իսկ նոյեմբերի 23-ին հապկը ստեղ հավաքվում է, այնքան հավաքվում են, այնքանից ավել, պարապել մնացի հավաքվում են, էլի հենց այդ հարցը, որ ասենք, լավ, օքեյ, մենք հիմա ինչ են ասում, ասում են, դե մենք հիմա հապկի ղեկավար
երկիրը մենք ենք, չնայած այդտեղ ինչ կա ղեկավարելու, չգինեմ։ Դե հավաքվում են, լավ են անում, հա։ Մեր իշխանությունները բան են, անցումային են, իրանք ունակ չեն, իրանք չեն կարողանալու դուրս գան։ Մենք հակը պահանջենք, իրանք հա մի առիթ կգտնեն ու չեն դուրս գան։ Ղեկավար երկիրենք ինչի հապկը չկարողացավ գալ ժամանակին։ Որտեվ այնտեղ կա կոնսենսուս ապետք ու հապկի Սելջուկ բոլշևիկյան այդ բազմությունը բերնե բերան ասում է Ադրբեջանը մեր մարդն է, դու ով ես, դու ում շունն ես։ Հիմա եթե Նիկոլին դուր է գալի, որ իրան ամեն անգամ տենց հանում են, սենց լղոզում են բանին, ասում են դու ում շունն ես, չգիտեմ, ինձ դուր չի գալիս։ Ասողն է Լուկաշենկոն։ Հա, էն էլ ով էլի, կոլխոզի նախագահ, ու ոչ էլ են, որ պատասխանում են նորմալ, չգիտեմ, ասենք, ես չգիտեմ ոնց է պետք դրան պատասխանել, այլ սուտ չէ, գիտեմ ոնց է պետք պատասխանել, չգիտեմ ոնց դա ձևակերպել տեսաղացիկների դեմը, բայց դրա մյուս բանը կանչում ես դեսպանին իրա, ասպես Ռատկաշի ստեղից, արա։ Գնաս քո կոլխոզի նախագահին կբացատրես, որ ասենք մի քիչ իրան մի քիչ ավելի հանգիստ պահի, որովհետև այդ պարտադիր պայմանը, առանց դրա չի լինում։ Եթե քեզ վիրավորում են, եթե երկիրը քո դու նստած ես, երկիրը, որը դու ներկայացնում ես, վիրավորում են, դու ինչ-որ պատասխան պետք է տաս, դա դիվանագիտական պատասխան է, ինչա կանչում ես այդ կոլխոզի նախագահի ներկայացուցիչին մոտդ, չգիտեմ, բացատրում ես, որ ինքը, ասենք, ապուշ է, տոմսի տեղը, զվարթնոցի տեղը ցույց ես տալի, ասում ես, հելրադդ քաշի ստեղից, այդ այլ տարբերակ չկա, ես չեմ պատկերացնում այլ տարբերակ ես պահին, հոչ ես նստելու չանգեր չանք կռիվանես ինքնահայտարարված Լուկաշենկոյի հետ, որ ինքը իրան հայտարարել է, որ ինքը Բելարուսի նախագահն է, սա աշխարհը չի ճանաչում, սա ամբողջ աշխարհը ասում է, որ Տիխանովսկան է, Տիխանովսկայայի հետ է հանդիպում, ասենք նախագահների կամ վարչապետների մակարդակով հանդիպում են ընդդիմության ղեկավարի հետ, Լուկաշենկոյին ոչ մեկ Պուտինից բացի շանտեղ չի դնում, դե հիմա օքեյ, լավ, Արցախի թեման դեռ պետք է այնտեղ նորություն կար, Ռուբեն Վարդանյանի հրամանը տրվել է որպես Արցախի պետնախարար։ Դե ըստ երևույթին պարզ չէ, դա հաստատ չէ, բայց ենթադրվում է, որ բանակցող Ադրբեջանի հետ, եթե գահասնի դրան գործը, լինելու է Ռուբեն Վարդանյանը, դա լավ է թե վատ։ Ձեր եթերում եմ ասել, որ այդ Արցախի արկա ղեկավարությունից, ասենք ինտելեկտուալ մակարդակով, եթե իրոք նշանակվել է, ամենաբարձր ինքն է։ Հիմա հույս ունենանք, որ ինքը գոնե բան չի անի, այնտենց շատ կացին ձևով չի ծախի Արցախը, չի տրոհի ծախի Ադրբեջանին, հույս ունենանք, որ կպահի։ Ամեն դեպքում ռուսամետությունը Արցախի ղեկավարության, այդ թվում Ռուբեն Վարդանյանի, որը չնայած հայտարարում է, որ դա կապ չունի, ինքը պատրիոտ է, ինքը տենց է տեսնում, Ռուսի ասած ասում է, «Я художник, я так вижу», բայց դա չի նշանակում էլ, որ դի художник ու դու Ռուբենս ես։ Հիմա տեսնանք արդյունքներով։ Արդյունքներով էլ, ինքը ընդհանրապես Ռուբենն է, Ռուբենս չի էլ։ Արդյունքներով պարզ կլինի, դա լավ է։ Կտեսնանք, ամեն դեպքում Արցախն է, Արցախի ժողովուրդն է, ինքը իր բախտը պետք է որոշի։ Ես նորից եմ ասում, Արցախը, օրինակ այդ հայտարարությունը ասում եք ինչ, չգիտես ինչի Արցախի ազգային ժողովը իրավունք ա վերապահում թելադրել, թե Հայաստանը ինչ կարա անի կամ ինչ պտի անի, ինչ պտի չանի։ Ուրեմն ժողովուրդ, դուք ոնց որ անկախ հանրապետություն եք, չէ՞, տեղավորվել եք դրա մեջ։ Նիկոլը եկավ, ասեց Արցախը Հայաստանն է եւ վերջ, սաղդ խրտնեցիք, բա չէ, թողեք մենք մեր ունեցածը լափենք։ Դե հիմա որ Արցախը անկախ հանրապետությունն է, այդ դրան չհամաձայնվեցիք, չասեցիք, հա, մենք Հայաստան ենք եւ վերջ։ Հիմա դուք անկախ պետություն եք, չէ՞, ի՞նչ գործ ունեք դուք հայտարարել, մենք ինչ պտի անենք, պտի չանենք, կամ դա բանակցային գործընթացին վերաբերվող հարց է։ Որն է խնդիրը, որ դուք բաց էի բաց, չգիտեմ, միտինգի ընթացքում հատից նման հայտարարություններ եք անում, ու՞մ օգտին եք խաղում։ Ինչի մասին այդ հայտարարությունը, նրա մասին, որ ձեր պատկերացրածով մենք այլ կերպ ենք դա անցալում, հա, եթե դուք ճշտել եք դա, եթե դուք համարում եք, որ դա սխալ քայլ է, օքեյ, դիվանագիտականորեն նենց արեք, որ տեղավորվենք մենք էլ, դուք էլ, բայց խոսել նրա մասին, որ միակ պայմանը Հայաստանի աջակցության, որը մենք հիմա ունենք ու այն պետությունները իրականում նրանք, ովքեր կան կասեցնում են Ադրբեջանի արձակումի մոտ, իրանց միակ պահանջը հետա, որ Արցախը պետքա բանակցի ինքը իրա համար,
դուք Արցախի բանակցությունների հետ գործ չունեք։ Այսինքն դուք ինչ եք անում։ Տորպեդա հարում եք մեր բանակցային դիրքերը, հա դրանով։ Մենք պետք է մեզ 60 գանք, 60,000 մարդ էր հավաքված։ Առնվազն դրանից ասենք 10,000-ը առողջարույկ տղամարդ։ Եվս մեկ անգամ հիշեցնում եմ, Հադրութը պահելու համար 2,000 մարդ էր պետք։ Ոչ թե Երևանի կենտրոնում, այլ Հադրութում։ Այնտեղ ինչքան մարդ կա, թող ինքը իրան հաշվետվություն տա։ Վաղնել ստեղ հանրահավաքում։ Դե հեսա վաղնել ստեղ հանրահավաք, ստեղ իր բարադիները պակաս են, կարոտ էինք աչքիս մնացե դրանց ես մի 6 ամսը։ Դե կարող է պատերազմին մասնակցածներ էլ լինեն, մասնակցեն հանրահավաքին, չի պատճառվում։ 30,000 մարդ, եթե Արցախը հանել առաջնագից։ Թվերի հետ ճիշտ է կար, համաձայնեմ։ Լավ, եկեք տեսնենք ինչ է կատարվում Ուկրաինայում, սարսափելի է, մոտ 4.5 միլիոն ուկրաինացիներ, ասել է Զելենսկին, ռուսների հրթերակոծությունների հետևանքով մնացել է առանց էլեկտրակայանության 4.5 միլիոն։ Ավել, որտեղ ընդ է հովարային անջատումն է, այսինքն 4.5 այդ երկարաժամկետ էր, բայց իրենց մոտ հովարային անջատումներ են սկսել, և Ռուսաստանը, ասենք էլի էլ, ռազմական հանցագործությունը, դա ասենք փաստաթղթերով, դատարանով այդեն ապացուցելու կարիք էլ չկա, երբ որ դու ենթակառուցվածք ունես, ոչնչացնում էներգետիկ, որը բուն զորամիավորումներին վնասի։ Դա ռազմաճակատի հետ ինչ-որ առնչություն ունի։ Որը՞ց է կապչում։ Ասենք ինչ են անում։ Հոսանքազրկում են հիվանդանոցներ կամ անդրադառնալու է ռազմաճակատում։ Ընդհանրապես, ասել եմ, արդեն ամենաշատը ոնք առադառնա, չգիտեմ, բանի, զբրոյնի, ռազմական ուժերի հետ տղաները շատ ավելի կատաղած են կռվել։ Այդքան բան, ուրիշ ոչ մի, դու որ իմանաս, որ քեզ ուղակի ընդդեղից ռմբակոծում են բան։ Այդ կեղտոտրումբի մասին Զելենսկին շատ հետաքրքիր է ասել, ասել է Ուկրաինան կեղտոտրումբ չունի, միակ կեղտոտ բանը, որ կա մեր տարածաշրջանում, Մոսկվայում նստած գլուխներն են, որոնք զավթել են պետական իշխանությունը Ռուսաստանում և ահաբեկում են Ուկրաինան ու ամբողջ աշխարը։ Այս մեջբերումը ինչու ես ամբողջությամբ ընթերցեցի, որովհետև այստեղ շատ հետաքրքիր է։ Նրանք Մոսկվայում նստած գլուխներն են, որոնք զավթել են պետական իշխանությունը, այսինքն փորձ է արվել Զելենսկին համենայն դեպս տարանջատել է։ Սրանից մեկ ամիս առաջ Զելենսկին շատ կարևոր մի հայտարարություն արեց, որը նաև Ռուսաստանի այլ էթնոսներին էր վերաբերվում, որ հա, իրենք տարանջատում են, ինքը փորձում է դա տարանջատել, ղեկավարությունը տարանջատել մանից, հա։ Ես ուղղակի ստեղ Ուկրաինայի հետ կապված բանում ուզում ասեմ, շատ կարևոր չունաց, ոնց որ տենց բան չէր, անցած մեր հաղորդումից հետո ես զանգ ստացա, Հայաստանի դեսպանը Ուկրաինայում զանգարեց, Վլադիմիր Կարապետյանը, այո, Վլադիմիր Կարապետյանը զանգարեց, մենք խոսեցինք, ինք հաղորդումը նայել էր, ինքը որոշ մեկնաբանություններ ուներ, դա ոնց որ մենք մեր դիրքորոշումները իրար հայտնեցինք, եկանք ինչ-որ մի բանի համաձայնության հետագայում, բայց հիմա հա տեսեք, օրինակ այս գործողությունները, որ իրականացվում են, դե ինքը ընթացքում խոսակցության ընթացքում էլ ասեց, ասես դե հասկանում եք, ես բան եմ ասում, աշխատանքից դուրս են գալի, մտնում ենք ապաստան, հետո վերադառնում ենք աշխատանքին, ինքն էլ արդարակործության տակ, պարզ չէ, Կիևում են նստած, բայց հիմա հարց, օրինակ Հայաստանը որևիցե հայտարություն չի արել ԱԳՆ-ի մակարդակով, որ սա անթույլատրելի է, չէ, դա անթույլատրելի է, դա ռազմական հանցագործություն է, ենթակառուցվածքների ոչնչացումը, բայց դեսպանատունն էլ ոչինչ չի ասել, հասկանում եք, ստեղ ամբողջ հարցը հետևյալն է, կա 2-3 մակարդակ, ցավոք սրտին մենք շատ սխալ ենք հասկանում, մեր իշխանությունները երևի թե մեր դեսպանների կողմից դա պետք է ամենօրյա ռեժիմով գա, որ սա պարտադիր է, եթե մենք հիմա այն նմանատիպ գործողությունների Ռուսաստանի չարձագանքենք, այդ կեղտոտ գլուխների, այդ կեղտոտ գլուխների պրոքսիները Ապշերոնի վրա, վաղը մյուս օր, որ մեր հանդեպ արեցին, մենք լուրջ խնդիր ենք ունենալու միջազգային հանրությանը բերել մեր կողմ, որովհետև բոլորը ասել են, բա որ Ուկրաինայում կար, դուք քիչ էիք խոսում, այո, բայց մենք չենք ստանալու, որովհետև բոլոր նրանք, ովքեր պետք է արձագանքեն, ասել են, տղեք, ինչ որ մի ձև, մի հատ տվիտ, տվիտ, որ սա անթույլատրելի է։ Դուք դեսպանին ասեցիք, դա ինչ պատասխանեց,
Ասեց երևի արտգործնախարարությունը, եթե ինձ չի ասեց մեր այն կողքի պետությունը, հասկանում եք, մենք ցանկացած քայլ անում ենք, իրանք դենց վատ են արձագանքում։ Ռուսաստանի մասին է խոսում։ Հա։ Հիմա պարզ է, հա, ինքը դեսպան, հա, երևի թե ինքը չի կարա, չնայած ես համարում եմ, որ կարող է, պետք է կարողանա, անկախ մեր ԱԳՆ-ից։ Հա։ Ну, այդ այնպիսի բանն է, որ ինքն է անդեղը, որ ընտանիքով այդ մարդը ընդեղը ապրում։ Ինքը կարա հանգիստ դա իրան, ոնց որ դա իր անձնական անվտանգությունն է։ Հրդիրակոծությունը 20 քանիսին սեպտեմբերի որ եղավ, Կիևի առաջ։ Մեր դեսպանատան կողքն են ընկել հրդիռները։ Մեր դեսպանատան կողքը մոտավորապես մոտ մի առավելագույնը 150-200 մետրի վրա։ Այսինքն թիրախը այնքան մոտիկ էր, որ այդ շեղումը, որ նայում ես շարավղով, մեր դեսպանատունը շարավղի մեջ էր։ Այդ որ հրթիռը անցել է այնտեղ, հանգիստ կարար ընկներ մեր դեսպանատան գլխին։ Այս պարագայում նույնիսկ, որը որ ամբողջությամբ գիտեք, լավ օրինակ ասում եք, դուք համարում եք, որ բունկերային արնետը ձեր ռազմավարական գործընկերն է, չգիտեմ ինչով, բայց ձեր գործընկերն է, լավ եք ձեզ զգում իր հետ։ Եղբայր, գոնե զանգի Իրան, մի ասա, զանգի Իրան ԱԳՆ-ին, ասա լսի, այ ոչ բարով ռազմավարական սատանիական ջխուլ գործընկեր, կլնի դեսպանատանս չխփես։ Այսինքն դա դժվար չի, առավել եւս եթե ռազմավարական գործընկեր է, դա կարաս հանգիստ է, դա հայտարարես, հայտարարես, որնա գրես իրենց։ Ինչից եք վախում, որ մաշկա ալկաշկան էլի մի երկու բար կհելնի կասի։ Չկա տենց բան, ասենք հա լավ, թող ասի երկու բար, թող ավել ասի։ Ինչ պետք է անեն էլ։ Հայտնի չէ, ինչ պետք է անեն։ Մի ոչ դիվանագիտական ուժ ունեն, ոչ երանդ ունեն, ոչ ռազմական ուժ ունեն, ոչինչ չունեն էլ իրանք։ Ոչինչ չունեն։ Ես հասկանում եմ, մերոնք գնում են տիպը բանով, այն Նիբեյ Լիժաչևը։ Կարող է մի օր, որ Ռուսաստանը ոտքի կանգնի, իրան գան, սենց տուզիկի պես ասեն, դե գիտեք, տես այն ժամանակ, որ բոլորը քեզ խփում էին, ես չէի խփում։ Պատասխանը չեն պատկերացնում ռուսների ելնելով, դե ոչնչություն ես, դրա համար նույնիսկ այդ ժամանակ չես կարածը խփես։ Ես քեզ հածախեցի, դու այդ ժամանակ էլ չկարողացի։ Դե հիմա էլի լսելու է Վլադիմիրը Կարապետյանը։ Էս Կարապետյանը ինչի վերաբերում, էս վերաբերում է ԱԳՆ-ին ընդհանուր։ Ընդհանուր, բայց բայց ուկրաինական թեման է։ Հա, օքեյ։ Զանգահարելու է, ասելու է, ախա։ Շատ լավ, չէ, բայց ինքը չեմ կարող ինքս դա անել։ Դու ճիշտ ասում ես։ Ինքը ասել է, ինքը ասել է, որ չի կարող, ինքը ասել է, որ եթե ինքը ինչ-որ բան անում է, խնդիրներ են առաջանում։ Օքեյ, բայց ես բացատրում եմ, կան խնդիրներ, այդ մարդուն էլ բան չունեմ ասում։ Մասը չեմ կարա, չեմ, լավ, չես կարա, հարց չկա։ Բայց Կիևը։ Դրա համար դուք ճիշտ եք ասում, երբ որ մենք ենք սпасում արձագանք եւ չենք ստանում։ Տեսեք, հիմա խաղարցը որնա ինքը չի կարողանում դա անել, բայց հասկանում է, ես չգիտեմ ինքը դա ուղարկում է մեր ԱԳՆ-ին, որ դա պետք է արվի, թե չէ։ Եթե նույնիսկ դա չի անում, ես կողքից ես եմ ասում։ Սա ասում եմ, որ չգիտեմ, արձագանք են, իրան զանգ են ասեն, լավ, սրանից հետո գոնե այդ հայտարարությունները կարաս անես։ Մարիա Զախարովային հիշատակեցիք, մի քիչ ուրիշ ձևով ասեցիք անունը, ազգանունը, հիշեցինք, որ բրիֆինգներից մեկում, դե անցած շաբաթվա ընթացքն ենք, չէ, ամփոփում, շատ հետաքրքիր էր, նա ասեց Միջանսկ չէ հիմա, Միջանսկ չենք ասում դա, ասում ենք մարշրուտ։ Հա, ուղի, հա, ինչ ուզում։ Դե, հա, հիմա չգիտեմ ինչ։ Հա, ինչ ուզում են ասել։ Միջանսկ բառը տաբու դրվեց, հլ ժամանակավոր, դա Սոչիի հետ կապված ձեր ասած, որ առվոչինչ, առվոչինչ, դա տապալումն է։ Դա տապալում եւ այդ դա ինչպես էր պետք հասկանալ, այդ չէ, դա պետք էր հասկանալ, իրականում ռուսները շատ վաղուց չեն կանգնի։ Մի երկու ամիս, հա, մի երկու ամիս առաջ են սկսել, իրանք էս զատուլին մատուլիններին, որ գցեցին բանի տակ, պերսոնա նոն գրատա եւ այլն, եւ ռուսները շատ վաղուց փորձում էին, իրանք նույնիսկ այդտեղ հետազոտություն էին անցկացրել իրանց նախագահականի մակարդակով, որ soft power աշխատացնեն, որ վերականգնեն լավ հարաբերությունները Հայաստանի հետ, որովհետև իրանք լավ գիտակցում են Հայաստանից որ պահին, որ դուրս թռան իրանք, իրանց հաջորդ կանգ առեկետը Վարոնիժն է։ Ասենք իրանք Հյուսեն Կովկասնել են կորցնել։ Իրանք գնալու են կանգնեն Ռաստով-Դոն, Վարոնիժ գծի վրա, նույն կարողա Սոչին կմնա, այն էլ
սենց բանով, հա, Սոչի տոապսը, ինչ-որ սենց բաներով, որովհետև իրանք Հյուսեին Կովկասը կկործնեն միան, Հյուսեին Կովկասի պահելու միանք տարբերակը, նույնիսկ 1860-ականներին, երբ իրանք նոր էին այդ Կովկասյան լեռնաշխտան անցել եւ եկել էս մնա, միայն դրա շնորհիվ այն իրանք կարողացել Կովկասյան պատերազմում հաղթել, շատ երկար էր տևում, ինքը ասենք 40 տարի տևում էր այդ Շամիլի բանի ժամանակները, հա, տեսեք, խնդիրը Ռուսաստանի նրանում է, որ ինքը օտար է, ինքը ամբողջությամբ օտար է, իրանք դաշտային օտար ժողովուրդ են, իրանք լեռնային ժողովուրդներին չեն հասկանում, իրենց միակ ճանապարհը լեռներում մնալու, դա ուժի կիրառումն է, ընդ որում ցեղասպանության մակարդակով, չերկեսներին հիշեք ոնց են վերածրել, չեչեններին, ինգուշներին, դաղստանցիկին, այսինքն նույն մեր հայերի հանդեպ ոնց են գործել թուրքերի հետ միասին, այստեղ հարցը բանն է, էլի, ասենք իրենք դա չեն կարողում, չեն տեղավորվում, եթե իրենք Հայաստանից դուրս եկան, այստեղ ուղղակի արդից օգտվում են, այստեղ 5-րդ շարասյունը մեծ է, հա, ու հիմնականում մարդիկ վախեցած են, չեն հասկանում, որ այն պահին, որ այսենց ռուսներին տշեցի ստեղից, դու լավ ես ապրելու, բայց այդ կոմֆորտի զոնան է, էլի, որ ուղղակի իրենք չեն կարողում տեղավորվել, Ռուսաստանը չի լինելու, այսինքն Ռուսաստան սենց թենենց էլ չի լինելու, այն Ռուսաստանը, որը Գրիբոյեդովի Ռուսաստաններ ինքը այլևս վաղուց չկա 50-ականներից գզտ են, որ վերջի սերունդը մեռել է դրանց, իսկ այն Ռուսաստանը, որը որ Հայաստանի ռազմավարական գործընկերն էր, որովհետև չգիտեմ ինչ որ սենց բան, չկա էլ տենց բան, չի լինելու, Ռուսաստանին արգելում են հիմա գործել, դուք տեսեք ինչ կարգի պատժամիջոցներ են, դուք ուղղակի հետևեք նրան, թե ինչ անկում ա, մարդիկ ասում էին դեռ պատժամիջոցները մցրեցին, ոչ բան չեղավ, հա, բայց պատժամիջոցները սկսել էին գործել հոկտեմբերից, հիմա արդեն ասենք բանը, Ռուսաստանի կենտրոնական բանկի տվյալները նայումս ինչ ակնկալիքներ ունեն, դրանց փող են տպում, Եվրամիությունը արդեն իրավաբանները հավաքում, որպիսի ամբողջությամբ էքսպրոպրիացիայի ենթարկի Ռուսաստանի Դաշնության ունեցվածքը և կենտրոնական բանկի սառեցված գումարները, այսինքն Ռուսաստանի ձեռքից համ ռեսուրսն են տանում, համ բանը, համ ինքը այլևս չունի հարգանք, ռուսական դրոշը հարգանք չունի, բայց մերոնք ռուսական դրոշ են բարձրացնում, ես վախենամ վաղը սրանք էլ ռուսական դրոշ բարձրացնեն, դե ի զորակցություն Ստեփանակերտի, դե բանն է, հիմարություն, այդ հիմարություն է, չէ, այստեղ կա իհարկե մեկ կարգախոս, Ադրբեջանի կազմում ոչ մի դեպքում Արցախը չպետք է լինի, այդ կարգախոսը պետք է պաշտպանի, բայց որտեղ է լինելու, նորից եմ ասում, ոչ մեկ մյուսի կյանքի վրա իրավունք չունի, տեսեք, ես ինչ եմ ասում, ես չեմ ասում Արցախը մնա չմնա, էլ եմ ասում, Արցախը ինքն է որոշելու, ընդամենը մի բան կա, ինձ համար ցանկացած մարդ, ով ուզում է հայ կոչվի, այ լինի ինքը Արցախում, լինի ինքը Հայաստանում, լինի ինքը Ռուսաստանում, լինի ինքը Բուրկինա Ֆասոյում, եթե ինքը բարձացրեց Ռուսաստանի դրոշ, ինքը սրիկայա ու տականք, նույնիսկ Ռուսաստանում Ռուսաստանի դրոշի տակ կռվող հայը այլևս հայ չի, ինքը տականք է, որտեվ այդ երկիրը 16-ին ծախեց քեզ, 20-ին ծախեց, հասկանում եք, մենք կռվել ենք Ռուսաստանի դեմ, մեր այդ սերունդը 2000-2001 թվականին Ռուսաստանն է ոչնչացրել, մենք հիմա զորք չունենք, զենք չունենք, զորք ունենք, զենք չունենք, որտեվ Ռուսաստանը չի տալիս, մենք հիմա շանտաժ ենք ենթարկվում Ռուսաստանի կողմից, ջերմուկի գլխին նստած թուրքերը ադրբեջանցիկ Ռուսաստանի մանդատով են եկել նստել, որովհետև Ռուսաստանին էր միջանցքը պետք, Ալիևին միջանցք պետք չի, լավ, Ալիևը որպեսի մեզանից չխռովի, որ մենք իրա մասին չենք խոսում, եկեք քիչ Ալիևի, նախ լռում է Ալիևը, ինչու է լռում, ես հասկանում, խիտ պետք չլռի, Ալիևը փող է մուրում Եվրամիությունը, Ալիևը բազմամիլիարդ դոլարների պահանջ է ներկայացրել Եվրամիությանը, որովհետև ինքը հույս ունի, իմս գազ եք ուզում, ինքը հույս ունի, մուծվեք, չէ, այնտեղ բանի խնդիր կա, չէ, այդ դեռ մարսում են, ինքը հույս ուներ, չէ, ինքը հույս ուներ, որ այնտեղ կհասցնի, որ ռուսական գազը կվերցնի,
իր մանդատի տակ կվաճառի, բան այդ ոնց որ չստացվեց, հիմա էլ ակտիվորեն ուրիշ տեղից է գալիս խնդիր, խնդիր գալիս է, որ Ֆրանսիայի սենատն է ինչ-որ բաներ ընդունում, Եվրոպարլամենտում է այդ որոշումները կայացվում, որոնք հակաադրբեջանական, ինքը հասկանում է, որ խնդիր կա, Ուրսուլան խնդիր ունի, Ուրսուլա Ալիևը կոչված, ասենք արդեն պատգամավորները հերթով վեր են կանում, ասում են, որ դու կոռուպցիոն սխեմայի մեջ ես, աղջիկ ջան, հլը մի հատ բացատրես ինչ ես անում, որովհետև այնտեղ շատ խնդիրներ կան, որոնք որ բացատրության և մեկնաբանության կարիք ունեն, եթե ոչ բացահայտման։ Հիմա միևնույն ժամանակ, քանի որ կոնտրակտը մինչև 27 թիվն է, ինքը եղած ենթակառուցվածքներով իրան պատկանող, հա, ավելի շուտ իրան պատկանող, ոնց է, տապտանապ կոչվածով, չի կարող մատակարարել այն թիվը, որի տակ ստորագրվել է, քունակ չի, ինքը կարա տարեկան, չգիտեմ, ինչ-որ մի միլիարդ խորանարդ մետր է, ինչ է, բայց ինքը 20-ի տակ է ստորագրել, մայտա հարց, ինքը ասում, փող տվեք, ես լայնացնեմ, բայց եվրոպացիք չեն տա, որովհետև տարածաշրջանը, որտեղից որ ինքը ուզում արտահանի գազ, հետաքրքիր չի, կա Իրան, ուշ թե շուտ Իրանը բան կանի, Եվրամիությունը 93%-ով այլևս, այլ աղբյուրներից են, ուս Ռուսաստանից չի, Ռուսաստանին մնացել է 7%, որը մինչև հունվարի 1 էլի քիչնի, այսինքն Եվրամիությունը ամբողջությամբ փոխարինել է ռուսական գազը, Եվրամիությունը այլևս ռուսական գազի կարիք չունի, Եվրամիության պահեստները լցված են 95%-ով, ինքը հիստերիկացել է, որովհետև ինքը հասկացել է, որ այդ իրա մի միլիարդ խորանարդ մետրը ընդհանրապես ոչ մեկին չի հետաքրքրում, Ռուսաստանի 55 միլիարդից հրաժարվեցին, դու ով ես քո մի միլիարդով, ուրեմն Financial Times-ին հարցազրույցատվել է իրա միլիարդների մասին, հետո ասել է, մենք պահանջում ենք, ներդրումներ ենք պահանջում, ուրեմն միլիարդավոր դոլարների ներդրումներ ենք պահանջում, ինչպես նաև երկարաժամկետ պայմանագրեր, որոնցով ուշադրություն, եվրոպական ընկերությունները կպարտավորվեն մինչև 27 թվականը և 27 թվականից հետո ևս գնել ադրբեջանական գազ, այսինքն այսօրվանից նա հոխորտում է, ասում է, դու պարտավոր ես գրել քո պայմանագրում, որ 27 թվից հետո էլ ես դու, համպտի… Որովհետև ասեմ, դա ամենասկզբից, երբ պայմանագիրը կնքվեց, այդ սպիտակ փողի պատմությունն էր, Եվրոպան իրան սպիտակ փիղ նվիրեց, իդեք չէ, Սիամում սպիտակ փիղը, էդի բաններ, թագավորականներ, իրան չէր կարող օգտագործել, չէր կարող տանել ռազմիդաշտ, ինքը չէր կարող աշխատել, դու ուղղակի իրան պետք է կերակրես, իսկ փիղն ինչ չի, որ քիչ ա ուտում, այսինքն դու ուղղակի սննկանում ես, հիմա այդ գազային պատմությունը ինքը սպիտակ փիղ էր ադրբեջանի համար, որովհետև այն գումարը, որ ինքը ստանում էր հայտարարված գազի դիմաց, ճնշող մեծամասնություն այդ գումարի, պետք է գնար, եթե հաշվես, որ վարկ պտի վերցնել, այդ ենթակառուցվածքի վերափոխման վրա, այսինքն այն ինչ որ ինքը մինչև 27 թիվը պտի տա, այդ գումարը ինքը գրեթե ամբողջությամբ պտի ծախսի, որպեսի ենթակառուցվածքը ադրբեջանից մինչև Իտալիա փոխի, ինքը գումարը տեղից չի աշխատել, ուրիշ հարց կա, ինքը վարկով չի կարողանում վերցնի, որովհետև իրան վարկ պետք է տար կամ Քաթարը կամ Սաուդյան Արաբիան, բայց իրանք խիտան, իրանք են գազ վաճառում, իրանք չեն տա, ու ինքը հիմա կանգնել է, իր հույսը Ռուսաստանն էր, բայց Ռուսաստանից ինքը չի կարող ոչ վարկ վերցնի, ոչ գազ վերցնի, ոչ տեխնոլոգիա վերցնի, հարց փակվել է, ինքը մնացել է ութում, հիմա ինքը Եվրոպային ասում է, ինձ փող տվեք, որ սարքեմ, ու լավ գիտակցումա, որ այդ փողը որ վերցրեց, ինքը սարքեց, նույնիսկ իրա գումարը չծախսեց, այդ գումարը ինքը 27 թվից հետո մնում է ճարտաս տաշտակյարը, որտև կարուցումա նոր ենթակառուցված կա տալիս, ստանումա, բայց այդ գազը էլ ոչ մեկին անհրաժեշտ չի ընդեղ, ինքը ասենք մեծ սենց ծախսանում, էդի մնում է հիշատակ, ոնց որ հյուսային հոսքը, ոնց որ հարավային հոսքը, հիմա բանը, խնդիրը որն է, Ռուսաստանը հայտարարեց, որ Թուրքիան ուզում է սարքի գազային հաբ, եւս մեկ գիծ են ուզում կառուցեն դեպի Թուրքիա, բայց դա զուտ հայտարարություններ են, ընդ որում բավականին անգրագետ մարդկանց համար, ֆերմերների թուրքական,
որոնք որ պետքա այդ կուտը ուտեն ընտրություններից առաջ։ Խնդիրը այն է, որպեսզի դու սև ծովի տակով անցկացնես նոր գազատար, դու պետքա ունենաս եվրոպական կամ բրիտանական, ու այդ մեծ ակումբի բան, երաշխավոր, ինշուրենս, ոնց էր հայերեն, ստրախավոր, ապահովագրություն, եւ ամենակարևորը տեխնոլոգիա։ Բայց աշխարհում այդ տեխնոլոգիա ունեցող երկրներ եւ ընկերություններ ոչ մեկը Ռուսաստանի հետ չի աշխատի։ Ոչ մեկը չի կառուցելու նոր գիծ Ռուսաստանի համար, որ Ռուսաստանը Թուրքիան գալ։ Ստեղ սենց շուտ փակուղի է։ Ավանտյուրա է։ Լրիվ, հա, նույնիսկ ավանտյուրա չի, հայտարարություն է։ Ավանտյուրա, ավանտյուրա, եթե սկսեին, բայց չեն սկսում։ Ուղղակի հայտարարում են։ Դե Թուրքիան հայտարարեց իր մոտ, որ դա մեծ ինչ որ դե պետք է հայտարարի, մարդը ընդդրություններ ունի։ 90% արդեն ինֆլացիան դարձավ, որոշ ապրանքատեսակներով մոտավորապես 260։ Դե լավ, փորձենք ամփոփել այսօր։ Ինչ է լինելու, այդ հանրահավաքն է լինելու մեզ մոտ։ Նոր հանդիպումներ են նախատեսվում, մենք մյուս շաբաթ երևի թե կխոսենք դրանց մասին։ Դե ամենակարևորը տեսնենք Բլինկենի այդ միջնորդությամբ Միրզոյանի ու բանի հանդիպումը ինչ է լինելու, Բայրամովի, հետայական։ Իրանում է շատ անհանգիստ։ Իրանում անհանգիստ է, Ֆրանսիայի սենատի եւ ԱՄՆ-ի սենատի որոշումներն են գոյական։ Դա բայց 15-16, դա նույնիսկ մի շաբաթ չի, այդ պետք է նայել ինչա։ Ամենա դեպս հա, պետք է դրան եւս շատ ուշադիր հետեւել։ Ու մինչեւ էլ լինելու են ԱՄՆ-ում ընտրություններ, շատ կարեւոր է, դա դրա արդյունքները կարեւոր են, թե տարածաշրջանի համար եւ թե մեծ հաշվով գալիք ընտրությունների ԱՄՆ-ում, որտեւ դա մեծ հաշվով թելադրողն է։ Այսինքն մենք մի շաբաթ ավելի բան, ոնց որ հիմա հանգիստ էր այս շաբաթը։ Իրանի փոփոխությունները, Իրանի այդ թեմաները թողենք հələ, որովհետև այնտեղ մի քիչ վտանգավորը, գիտեք ինչն է, բացի նրանց, որ ներսում դեռ պարզ չի ինչով էս ամբողջ պատմությունը կվերջանա, Ադրբեջանը, այնտեղ մամուլը իրանական գրել էր, որ շատ անհանգիստ են, շատ վատ նյարդային է արձագանքում Ադրբեջանը, այն որ Կապանում դե բացվեց, հետո Թեհրանում էր Փաշինյանը, Թեհրանում բանակցություններ վարեց, եւ ասում է այնտեղ փողոցներում թրուցիկներ են տարածվում, որտեղ գրված է հարավային Ադրբեջան, Ադրբեջանը ձեզ հետ է, Ալիևի նկարով թրուցիկներ են, հարավային Ադրբեջանը ձեզ հետ է, պարոն նախագահ, պարսիկները գրակի հետ են խաղում, ասում են ադրբեջանցիները, օգնելով Հայաստանին, թող չմոռանան հարավային Ադրբեջանում ապրող 30 միլիոն ադրբեջանցիների մասին, այսինքն նրանք անընդհատ հոխորտում են, որ հիշում եք, չէ, Ռուսաստանը, որ ասեց 28 միլիոն մուսուլման է ապրում իմ տարածքում, հիմա այստեղ են փորձում իրենք այդ, դե տեսեք, այստեղ խնդիրը ախր որն է, երբ որ Ադրբեջանը, այսինքն Էնվերի եւ Ստալինի ստորագրությամբ ստեղծված Ադրբեջանը, հա, այդ Աբշերոնյան ոհմակի բանը աչքա դնում Թավրիզի վրա, ինձ համար դա ծիծաղալի է, որովհետև մեծ հաշվով դու ինչքան էլ ուրճացնես, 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 դու ասենք լավ, իրականում ընդ է թատ, թալիշ, լեզգին, ավար, որ հանես, դու մի ասենք մի վեց, առավելագույնը 6 միլիոն, այն էս ինչո կոչվում էր կովկասյան թաթարներ, թափթփուկներ, որոնք ազգ չունեին, Ստալինը ասեց, դե լավ, սրանց գրեք ադրբեջանց, իսկ ընդեղ 28 միլիոն է։ Մենք չգիտեմ Ալիևը ինչ հույս ունի, որ ինքը միանա, ինչի ինքը պետք է ղեկավարի այդ դրանց։ Միգուցե նրանք սրանց ղեկավարեն։ Դե ուզում է ատամնացավ դառնա, այո։ Ահա, բայց ինքը այստեղ խնդիրը ուրիշ ախր, եթե այդ 28 միլիոնը իրոք ուզենային, առանձնանային, նույն պատմությունը կլներ, ոնց որ բանում։ Շատ սուտ է դա։ Բարի, շնորհակալ եմ շատ։ Ես ունեմ շնորհակալ ավելի համար։ Շնորհակալություն նաև ձեզ, սիրելի հայրենակիցներ, որ հետևում էիք մեր զրույցին և լսում էինք Կարեն Սարգսյանին, սոցիոլոգ, զրույցը վարում էր Գայանե Առաքելյանը, բարին ընձեզ և թող խաղաղություն լինի։